Տիկին Թավշյան, Մելիք Բեկյան իսկապես չարաշահումներ է թույլտվել մասնավորապես զոկանչին, հա, աներոջը հետները վոյաժների տանելով, թե չէ դուք սրա մասին տեղեկություններ ունեք։ Այո։ Նաև Ռուբեն Հայրապետյանը խոսում էր քարտը գործնելու մասին, Քարտը գործնելու մասին ես ճիշտ ասած չգիտեմ, չեմ կարող ասել, որովհետև դա եղել է ոնց որ ասած ղեկավար անձանց ներքին խոհանոցը, կարող է կորցրել հոմ բոլոր ինչ էին բարձրաձայնելու բոլոր աշխատողներին, որ ինքը քարտը կորցրել է։ Դրա մասին չեմ կարող ասել։ Ոյաժի մասին է դա, դա ճիշտ է ասել, աներ զոքանջ ինչ որ բաներ դրած տարել է։ Եղել է այդպեսի բան, այո։ Կամ ինչու է տարելու եւ ինչու։ Հա, բայց ինչու եք ինձ հարցնում։ Ինչու չեք դիմել, օրինակ որպես ֆուտբոլիստ դուք ինչու՞ ինչու՞ իրավապանել, ինչու՞ դիմել այդ խաղը։ Այդ գործուղմանը ես չեմ գնացել, ես գնացել եմ ընդամենը վերջի գործուղմանը Պալերմոյում, երբ որ խաղացել ենք Իտալիայի դեմ, տեսել եմ կողքից անծանոթ մարդկանց, հարցադրել եմ, հարց եմ տվել, ովքեր են այս մարդիկ, ինձ պատասխանել եմ, այս մարդիկ վճարել եմ, որպես տուրիստ եկել եմ։ Ես բոլորին ասել եմ, ես ճիշտ ասած, այսքան տարի ֆուտբոլի մեջ աշխատելով հասկանում եմ, որ հավաքականի ֆուտբոլիստը ուզում է նստի այդ չվերթային ինքնաթիռը եւ այդ ուղևորությանը գնա հանգիստ, ազատ, կուզենա ոտքերը կբարձրացնի, կուզենա կպարկի, կուզենա ինչ որ արտահայտություն կանի, երբ որ օտար մարդիկ կան օթանավի մեջ, պարզա որ յուրաքանչյուր ֆուտբոլիստ իրան լավ չի զգա եւ ազատ չի զգա։ Նկայք մեկին ո՞վ է։ Ես դրա մասին ճիշտ ասած արդեն խոսել եմ պարոն Մելիքբեկյանին եւ ասել եմ, որ դա սխալ որոշում ա եղել, որ անցած անգամ մեկնել են Իրանը եւ Զոնքաճը, որ այս անգամ եկել են տուրիստները։ Ես դրան դեմ եմ։ Հավաքականի թիմը եւ հավաքականի ֆուտբոլիստները եւ թիմը, երբ որ մեկնում ա, պետքա մեկնի միայն թիմը, կարող են կողքից մեկնել գործադիր կոմիտեի անդամներ, ֆուտբոլի ֆեդերացիայի տվյալ ուղևորությունը, այսինքն ուղղություն ու պատվիրակության մեջ ուղղություն ունեցող, այսինքն հավաքականի հետ աշխատող, հավաքականին կից մարդիկ, ովքեր որ շփվում են հավաքական թիմի հետ, անելիք ունեն այնտեղ, այսինքն սա տուրիստական կազմակերպություն չի, երբ որ լրագրողն է դինելու։ Մի քանի լրագրող էլ կարող են տանել, բայց ես դեմ եմ, որ անգամ լրագրողները մնան նույն հյուրանոցում հավաքականի հետ։ Իսկ Արթուր Վանեսյանը իմացել է, որ Մելիքբեկյանը ինչ հարազատներ են։ Չեմ կարող ասել, ես տեղյակ չեմ եղել։ Բացի Զոկանչից Վաներից ուրիշ բարեկամների տանում ես թե։ Չեմ կարող ասել, չեմ կարող ասել։ Տիկին Թավշյան, դուք որ ավարտվեց ժողովը, ինչ որ բան եք քննարկում պարոն Մելիքբեկյանի հետ, կմանավանդեք մի փոքր։ Ասում էի, որ ես սենց չեմ թողի այս հարցը, որ ես շատ ասելիքներ ունեմ, ու ես իրան ասել եմ, ես ինչի շուրջ եմ խոսելու։ UEFA-ին եք ասելու։ Կարող է եւ UEFA-ին ասեմ, այո։ Արդեն ասացի այստեղի ներկայացուցիչներին։ Մտավախություն չունեք, որ ձեր հայտարարությունները ֆեդերացիան կարող է նաև ինքի դեմ օգտագործել եւ ֆեդերացիան ինքի դեմ թող օգտագործի։ Թող օգտագործի։ Դա միայն իրաց վնաս կտա, օգուտ չի տա։ Տիկին Թավշյան, նշեցիք, որ վերջում արդեն օգտագործել եք։ Ասիք, մի անգամ եք գնացել հավաքականի հետ, դա եղել է Պալերմո ուղևորությունը, եւ դա այն ուղևորությունն է, որի ժամանակ խնդիր կա, որ օրինակ Արմեն Մելիքբեկյանը կամ Արմեն Նիկողոսյանը չեն եղել, եղել է ձեր հետ նաեւ գործադիր կոմիտեից։ Չեն եղել, որովհետեւ ես եմ եղել։ Այ դա է ուզում մեկնաբանել։ Իրենք նշեցին հարցազրույցում, որ դա ձեզնով պայմանավորված չէ։ Ինձանով է պայմանավորված եղել։ Այսինքն անձնական խնդիր կա ձեր եւ իրենց միջեւ։ Երևի իրենք դից են կարծում, որ անձնական խնդիր կա։ Իսկ դուք ձեր կողմից խնդիր ունեք իրենց։ Ես իրենց հետ խնդիր չունեմ։ Իմ խնդիրս նա է, որ իրենք չեմ ուզում հիմա այդտեղ շատ բան խոսել, բայց ուրիշ առիթ էլ պետք ունենա։ Չեմ ուզում Հենրիկի հետ կապեմ այս ամեն ինչը։ Եթե կգտնեմ, որ Հենրիկ ինչ պետք է հրավիրեն հավաքական, թող չհրավիրեն։ Այսինքն այդպեսի մտավախություն դուք տեսնում եք, որ այդպեսի ցանկություն կա։ Փոփոխություններ եղել են։ Ինչ պատճառաբանություն դերել են, հա։ Չեմ խոսի ավել։ Ասեցի, ավել չեմ խոսի։ Փոփոխություններ եղել են։ Ու եթե իրան գտնում են, որ չպետք է հրավիրեն, թող չհրավիրեն։ Այսինքն ֆեդերացիայի ղեկավարությունը փոփոխություն արել է, որ ինչ հրավիրեն այն։ Իրենք են հրավիրում, թե մարզական շտաբի վրա ազդեցություն։ Մարզական շտաբի հետ են։ Ֆուտբոլիստ ընտրության հարցում։ Երևի թե ունեն որտենց փոփոխություն արել։ Ես շնորհակալ եմ։